Թողարկվեց Apple Vision Pro-ն։ Էվոն տեղի կունենա Las Vegas-ում հուլիսի 19-ից 21-ը։ Mortal Kombat-ի շատ երկար սպասված crossplay հնարավորությունը հետաձգվում է։ Բարի գալուստ խաղային նորություններ ժողովուրդ։ Գնացինք։ Գիտեմ, միշտ կորում եմ, միշտ սենց ասում եմ, էլի վերադառնում եմ, ու էլի կորում եմ, գիտեմ կոմենտներում արդեն տեսել եմ ժողովուրդ, շատ շորթեր էի տեղադրում, մի քանի հատ շորթ էի տեղադրել, բավականին շատ լավ էր, ու այս ընթացքում ի դեպ լրացավ 15,000 բաժանորդ, ու շատ շնորհակալ եմ բոլորից, լավ ցուցանիշներ արեքում ցույց տալի շորթերի շնորհիվ, բաժանորդների թիվն էլ աճում, ուղղակի ես բավականին զբաղված էի, ու շատ մարդիկ տեսել եմ կոմենտներում ասում էին, բա կորում ես էլի հետս գալի, ոչ մի քեզ բան չի հասկանում, բայց կփորձեմ գոնե այս խաղային նորությունները, անցած տարվա նաև երկու հաղորդումները, որ մի սերիա նկարեցինք, Pastor-ի հաղորդումը ի դեպ, ու նաև Top 10-ի հաղորդումը փորձեմ պահեմ, սթրիմներ կլինի, դեռ պետք է անցնենք Last of Us 1-2, Ghost of Tsushima-ն շարունակենք ու լիքը sense banner կփորձեմ գոնե մի քիչ ստաբիլացնեմ վիճակը։ Փետրվարի 2-ին թողարկվեց Apple Vision Pro-ն, շատ երկար սպասված, շատ երկար գովազդված ու hype հավաքած, բավականին Apple-ի առաջին virtual իրականության սարքավորումը AR, ոչ թե VR, քանի որ Apple-ին AR-ը կոչվում, ով որ չգիտի, շատ երկար գովազդում էին ու անցած տարի, եթե չեմ սխալվում, հայտարարեցին, որ 2024 թվականին է դուրս գալու ու նայել եմ լիքը տարբեր մարդկանց մոտ, բլոգերների մոտ, ուրիշ հայտնի մարդկանց մոտ, ովքեր առաջինն են, ինչ տեխնոլոգիա դուրս է գալիս, իրենք առաջինն են ռիվյու անում ու խոսում, ես ընդհանրապես տեղյակ չէի ու նայեցի բավականին շատ վիդեոներ, լսեցի բոլորի կարծիքը ու կարամ կիսվեմ հետևյալ ինֆորմացիայով, որ բավականին հարմար է, որ նամանավանդ արդեն մարդիկ սկսել են փողոցում քայլել այդ տեխնոլոգիայով, այսինքն այդ Vision Pro-ն ցած գլխին հակած քայլում են, ուրիշները կողքից գժի տեղ են դնում նայում են, բայց իմ կարծիքով հիմա են այտենց այդ ամեն ինչին նայում, հետագայում էս ամեն ինչը մեծ առաջխաղացում է ունենալու, արդեն նորմալ է նայելու էս ամեն ինչին, ոնց որ եղավ AirPods-երի հետ, առաջին AirPods-երը օրինակ մարդիկ որ հակնում էին փողոցում, ասում էին, ինչ կտրած նաուշնիկ է դրա ականջին, բայց հիմա ոնց որ արդեն նորմալ է, լրիվ նորմալ է, Apple Vision Pro-ին էլ են այտենց նայելու հետագայում, ժամանակա գալու, ասում են, որ բավականին ինքը հարմար է, այդ փափուկա ճիշտ է, ծանր է համեմատած Meta Quest-ի հետ կամ այլ virtual իրականության սարքավորումների հետ, բայց ոնց որ Apple-ը քաշին ստեղ չի նայել, այլ նայելա տեխնոլոգիային, AMOLED էկրան, բավականին գեղեցիկ է ամեն ինչ, ոնց որ հակնում ես, միջով էլ տեսնում ես, կարաս միացնես քո iMac-ին կամ MacBook-ին ու ոնց էկրան տեղափոխես դեմդ ամեն ինչ տեսնաս, նույնիսկ հեռախոսին, խաղեր խաղաս, չգիտեմ, ամենախնդալունը ու ամենահավես բանը, որ ինձ դուր եկավ ստեղ, դա շախմատ են խաղում, հա, ու ոնց որ ես պատկերացրեցի, որ երկու հոգի նստած են սենց դատարկ սեղանի շուրջ, հա, նստած են դեմ դիմաց, ու ոնց որ այդ շախմատ խաղը կողքի նկա, ասի, ես գժերը ովքեր են, բայց շատ հավես էին սաղիքեն, ամառավանդ այդ շախմատի պահը շատ դուրս եկա, բոլորը ռիվյու են անում, կիսում են իրենց կարծիքով, ասում են ճիշտ է, հարմար է, թույն բան է, բայց արժի առնել թե չէ, բավականին թանկ է, 3500 ամն դոլար, ու ոնց որ այդ գնով սենց, չգիտեմ, այդ կոմ կավակես կողքից է աթոր, մոնիտոր, ես արդեն պատկերացնում եմ, որ բերեն Հայաստան ինչ աստղաբաշխական գեներալինելու, սպասենք ռիվյուների, տենանք ինչ են ասում հետագայում, ասում են, որ ինքը վեսամ թավես ու թույն բանա, արդեն մարդիկան անխնա դրոպ տեստեր են անում ու ժարթվում, դե իհարկե AMOLED էկրանա, Apple-ի առաջին վիրտուալ իրականության սարքավորումնա ու ինքը շատ նուրբ է, ոնց հասկացա, խազերը կլինի, ժարթվում էլա, տենց հեշտ, բայց իմ կարծիքով Apple-ը հետո էլի ավելի ու ավելի կզարգացնի ու Apple-ին կհետևեն արդեն մյուս ընկերությունները իր հակառակորդ։ Rocksteady Studio-ի կողմից շատ երկար հետաձգված Suicide Squad Kill the Justice League կամ նույնին քատրած համաբից ու Beast League of Spirits-ի, այսինքն ինքնասպանների ջոկատը, որ պետքա Justice League-ին սպանի, այս խաղը պետքա թողարկվեր 2022 թվականին, եթե չեմ սխալվում, առաջ տրեյլերը որ ցույց տվեցին, ու ոնց որ այնտեղ Harley Quinn-ն է, Կապիտան Բումերանգն է, King Shark-ն է, Deadshot-ն է, հատրացամովիցի կինոն իստում 2016 թվականի ու 21 թվականի ֆիլմերը կիշեք, 16 թվականում նամանավանդ Will Smith-ն էր խաղում Deadshot-ի դերը, ու ոնց որ ձախողվեց այդ պրոյեկտը ընդհանրապես DC-ի մոտ, խաղը պետքա հանեին, ու ոնց որ խաղը ինչքան ձգձգվում էր, այնքան ֆանատները ավելի էին, ոնց որ sense վրթովում, ավելի էին ասում, դե լավ, պետք չի է ձեր խաղը, մի խոսքով 22 թվին պետքա թողարկեն, հետո հետաձգվեց 23 թիվ, հիմա 24 թվին թողարկեցին արդեն, հունվարի 30-ին թողարկվեց խաղը, ու ոնց որ ոնց հասկացա, ֆանատները բավականին վրթոված են, ու ոնց որ սպասում էին, տենց էլ վատն է, ես ճիշտ ասած gameplay-ն այլ եմ, բացաշխարհ խաղ է ինքը, բավականին լավ հավես է սարքած, ուղղակի կրվես քո սիրած հերոսների դեմ, ու պիտի սպանես իրանց, ովքեր գտնվում են Brainiac-ի ազդեցության տակ, Brainiac-ի դեպ գլխավոր չար հերոսներին Justice 2-ի story mode-ում, ու ոնց որ հիմա ստեղ ինքն է Justice League-ին վերցրել ու զոմբիացրել, ոնց որ առանց սպանելու չես կարա ուրիշ ձև, ու ոնց որ
շատ թայտնի DC-ի մամանդա վոլերը վարտել էլի էս ինքնասպաների մեր Ջոկատին, ով կստեղ 4 հոգի են, էլի մարտիկ կան, որ չկան։ Պետքա վերացնեն Justice League-ը ու Brainiac-ին, ոնց որ բռնեն։ Ես ճիշտ ասած չեմ խաղալու այս խաղը անկեղծ, որտեվ նայել եմ լիքը վիդեոներ, իմ դուրը այդքան է չեկա, ոնց որ շատերին մարտկա կարողացի բեսամ թավեսա։ Տեղից սպոյլեր, ով որ խաղալու է խաղը, կարաք ստեյս չնայեք, առաջտակ։ Անունից արդեն ենթադրում ենք, որ Kill the Justice League, այսինքն պետք է սպանեն Justice League-ին ու որ տեսարանները ցույց է տալի, թե ոնց է սպանում Batman-ին, նամանավանդ այդ պաֆանատները գժվել էին, ընդհանրապես դուրները չերեք է Superman-ին, չգիտեմ, Superman-ը Wonder Woman-ին է սպանում, լազերներով վառում է Flash-ին, Green Lantern-ին, մի խոսքով, սենց հերոսներին սպանում է, ու ոչ թե այդ է պատճառը, որ դուր չեկել, ընդհանրապես gameplay-ը մոտեցում այդ ամեն ինչը, իմ դուրը չեկավ, gameplay-ը մի քիչ հավեսեր, բայց էլի մեկը ընդհանուր դուրը չեկավ, արդեն հաջորդ սուպերհերոսների հետ կապած իմ կարծիքով մոտակախաղը դա Injustice 3-ն է, որը կցուցադրեն 25 թվականին, իմ կարծիքով 26 թվականին է կթողարկեն, սպասենք այդ խաղին, տեսնենք ինչա լինում։ Հունվարի 26-ին վերջապես թողարկվեց շատ երկար սպասված Tekken 8, որը նույնպես նաև հայտնի է Հայաստանում, Tekken-ը իմ կարծիքով երկրորդ հայտնի fighting-ն է Mortal Kombat-ից հետո, քանի որ Հայաստանում եթե Mortal Kombat-ից հետո մարդիկ հայտնի fighting գիտեն, դա Tekken-ը, Street Fighter-ը արդեն նոր հետո է գալիս, փոքր ժամանակ ես եմ խաղացել Tekken 1 2 3, մինչև 5 6-ը խաղացել եմ, ճիշտ է, 6-ն ու 7-ը ֆանատներն ասում էին, որ այդքան է լավը չի, արդեն նույնն է Tekken 8-ի բետան, որ թողարկվեց, մարդիկ ասում էին, լրիվ նույն խաղն է, ինչ որ 7-ում պրոմները, լրիվ նույնն է, ամեն ինչը նույնն է, բայց արդեն խաղը, որ թողարկվեց, ի սկզբանե խաղը պետքա թողարկվեր ոնց որ նախորդ տարի, բայց քանի որ իրանք տեսան, որ դուրս է գալի երկու fighting 1 տարի, այսինքն Mortal Kombat 1 ու Street Fighter 6-ը թողարկվեցին անցած տարի, իրանք որոշեցին հետաձգեն ու ավելի նորմալ ստաբիլ fighting անեն, ի տարբերություն Mortal Kombat 1-ի, որը ին կանադառնանք շուտով։ Ու ոնց որ հանեցին ստաբիլ fighting, crossplay ռեժիմը հենց սկսված օրվանից, ի տարբերություն Mortal Kombat 1-ի։ Ու ոնց որ այնտեղ բեսամ թավես ռեժիմներ կա, մի խոսքով գովում են, իստումա հետագայում խաղամալիքում կանենք առաջի հայացք, չգիտեմ երբ Street Fighter 6-ի առաջին հայացք կանենք, բայց գմփստումա մի այլ տիպի հաջողությունների է հասնում, ու ինձ թվում է կճանաչվի այս տարի տարվա fighting։ Անդրադառնանք մեր շատ իրելի, բայց նաև ցավալի թեմայա Mortal Kombat 1-ին։ Mortal Kombat 1-ը դուրս եկավ սկզբից, մենք ճիշտ է 10 Mortal Kombat 11-ից հետո սպասում էինք Mortal Kombat X-ով ավելի խաղ, ես էս թեմայով չեմ խոսացե, ես ճիշտ է շատ քիչ եմ ստրիմներ արել Mortal Kombat 1-ի ու վիդեոներ խոսացե, բայց կոնկրետ կարամ ասեմ սենց մի կարծիք, այն մարդը, որ խաղացել է 70 պլյուս ժամ էս խաղը ու ոնց որ փոքր ժամանակվանից շատ շատ է սիրում էս խաղը, գիտեմ որ շատերը տե Mortal Kombat 1-ի սկզբանե թողարկվեց դուրս եկավ կիսատ պրատ, այսինքն որ մտնում ես տրեյնիրովկա ռեժիմ, պարապունքի ռեժիմ, հին Mortal Kombat-ներում նույն 9-ում, 10-ում, 11-ում, նույն 9-ում չեմ հիշում այդքան, բայց 10-ում ու 11-ում կար, որ կոմբոներն ու պրոմները կարում էին նշեր երանգյունով, այս խաղում չկար էդի, այսինքն որ մտնում ես ինչ-որ մեկի դեմ խաղալու կամ մտնում ես տրեյնիրովկա, պրոմ կա, նայում ես, չես հիշում, երանգյունով նշում ես էկրանին, որ բերի, այս խաղը դուրս եկավ ու ոնց որ ի սկզբանե չկար այդ հնարավորությունը, որ նշեիր։ Էդի առաջին բաններ, որը իրանք, չգիտեմ, պետքա էդի թույլ չտային, որ այդպես բան լիներ, էդի ամեն պրիմիտիվ բաններ, երկրորդը դա invasion ռեժիմն է, որը որ չկարացավ գերազանցի կրիպտի ռեժիմին Mortal Kombat 11-ի, քանի որ Mortal Kombat 11-ը ի սկզբանե մեխանիկայով իմ դուրը չեկավ, շատ դանդաղ խաղ էր, Mortal Kombat 1-ում 10 անգամ ավելի լավն է, բայց դե գիտենք, որ Mortal Kombat X-ում ամենաթույնն էր, լրիվ ուրիշ էր իր արագությամբ, իր դինամիկայով։ Կոնկրետ Mortal Kombat 1-ում invasion ռեժիմին ես սպասում եի շատ-շատ, քանի որ Mortal Kombat 10-ի կրիպտը դուրս եկավ, 11-ում էլի կատարելա գործեցին, Mortal Kombat 1-ում ինչ որ invasion ռեժիմ սարքեցին, շախմատի տիպի է, կարում ես մենակ հետ առաջ գնաս, զախաշ գնաս ու տենց ազատ չի։ Կարծիքով կարային իրանք, եթե խելացի քայլանեին, հետաձգեին մի քիչ խաղը Tekken-ի պես, հանեին նորմալ խաղ, ստաբիլ խաղ ու սենց բաներ չլիներ, ոնց որ խաղը գնալով մարից մեռնում է, կարելի է ասել, խեմ խոսում Mortal Kombat 1-ից, բուն թեման, DLC-ները քանի որ հերթականությամբ դուրս են գալի եւ թողարկվում են, իրանք դուրս են գալի հերթականությամբ, ոնց որ բոլոր Mortal Kombat-ներում, այսինքն Mortal Kombat 10-ում, 11-ում կային combat pack-եր կոնկրետ ու ամեն մի combat pack-ում լինում էին 4-ից 3-ից 4 կերպար, կարելի ասել նույնը իրանք արեցին Injustice 2-ում, Mortal Kombat 1-ում, ոնց որ Mortal Kombat 11-ում ու 10-ում նույնպես կա combat pack, որտեղ կան DLC կերպարներ, յուր կերպարներ, ովքեր խաղի հետ կապ չունեցող տարբեր ուրիշ ֆիլմերից են, սերիալներից են, ուրիշ խաղերից են, մի խոսքով եւ
այլն, ու իրանք թողարկում են հերթականությամբ, այսինքն երբ որ դուք առնում եք deluxe edition-ը կամ առնում եք առանձին combat pack, այդ բոլոր կերպարները ձեզ միանգամից չի տալի։ Այնտեղ գրածա օրեր, այդ օրերով այդ կերպարները ու կամեոները նաև Mortal Kombat 1-ում արդեն դուրս են գալիս առանձին, մինչև հասցնում են NetherRealm Studios-ը աշխատի հաջորդ DLC-ի վրա, այսինքն հաջորդ կերպարը մինչև սարքեն վերջացնեն։ Մի խոսքով, առաջին DLC-ին, որ մենք ստացանք, դա Omni-Man-ն էր խաղում, ես իր այդ կապած ճիշտ վիդեոներ չունեմ, կանեմ էլի Mortal Kombat 1 շատ քիչ եմ անում, Omni-Man-ին հանեցին, պետք է իր այդ դուրս գար Tremor-ը, Tremor-ին ուշացրեցին, այսինքն չգիտեմ ինչ դեբիլզով են անում, իրանք էտի իմ դուր անձամ չի գալի այդ մոտեցումը, հարապես, որ իրանք տրեյլերները ցույց են տալի տվյալ կերպարի, հետը ցույց են տալի թազա կամեո, այսինքն ամեն մի DLC կերպարի հետ դուրս է գալի թազա կամեո։ Omni-Man-ը դուրս եկավ նոեմբերին, մի մոտավոր երկու շաբաթ հետո դուրս եկավ Tremor-ը, Quanchi-ն դուրս եկավ դեկտեմբերի կոմ, թե հունվարի, եթե չեմ սխալվում, օրերով կոնկրետ չեմ հիշում, Quanchi-ի հետ պետքա դուրս գար Chameleon-ը, Chameleon-ը դուրս եկավ ավելի ուշ, կամեո, հա, բեսամ լավ կամեո, Chameleon-ը իմ դուրը եկավ, Peacemaker-ը, որը Ջոն Սինան է խաղում այս դերը, հենց Atreus Samobits-ի մասին է, որ խոսում ենք, նախորդ թեմային անդրադառնամ, Peacemaker-ը պետքա դուրս գար փետրվարի կես կամ սկզբեր ու crossplay-ի հետ, որը տենց էլ Mortal Kombat 1-ը դեռ չունի ու իմ կարծիքով շատ ամոթ է։ Mortal Kombat 11-ում բերեցին crossplay, բայց բեսամ դվալ ձևի էր ժողովուրդ, քանի որ մենակ կոնսոլներն էին կարում իրար մեջ խաղային, համակարգ չէին կարում, իսկ հիմիկվա fighting-ներ, օրինակ Street Fighter 6-ը, որը ճանաչվեց անցած տարվա fighting ու արժանի ձևով, ուներ crossplay առաջի օրվանից, նույն Tekken 8 ունի crossplay առաջի օրվանից, քանի որ Peacemaker-ը պետքա դուրս գար crossplay հետ, նույն update-ով պետքա բերեին։ Իրանք հետաձգեցին մինչև փետրվարի 28, եթե չեմ սխալվում, ես կարդացի նայեցի մի քանի հայտնի էլի յութուբերների, ովքեր Mortal Kombat-ի մասին ինֆորմացիա են տալի ու նկարում են, ու ոնց որ Peacemaker-ը հետաձգվեց, պետքա դուրս գալ փետրվարի 10-ի կողմ, դուրս է գալի փետրվարի 28-ի կողմ ու crossplay-ն է իր հետ միաժամանակ հետաձգվում է։ Սա մեծ մեծ մինուսներ է Mortal Kombat-ի համար, եթե sense գնա, Ermac-ը դուրս կգա Garnan-ը, Homelander-ը դեռ պետքա դուրս գա Garnan-ը ու Takedan-ն էլ արդեն ամառվա կոմ կտենանք ու մինչև իրանք ցուստան երկրորդ կոմբատ պակ ու մինչև էտել հանեն արդեն Injustice 3-ը են, որ ասում էի 25 թվին հազիվ ցուրստան, 26-ին հանեն, դա արդեն բավականին երկար հետաձգվեց։ Mortal Kombat-ի երկրորդ բագուների համար սա շատ վատնորություն է անկեղծ, որովհետև DLC-ն չեն կարում ստաբիլ պահեն ու հանեն, չգիտեմ ինչ են անելու, որովհետև իրանք խաղը իրանք զերով սպանում են, չգիտեմ, սպասենք տենանք Peacemaker-ը դուրս գա crossplay-ի հետ, ես ուղղակի սպասում եմ տղեկի հետ խաղամ, հունի ցանողի հետ, Grigart-ի հետ, շատ ընկերներ ունեմ, որ խաղում են համակարգչի վրա, շատ ընկերներ ունեմ, որ խաղում են PlayStation-ի վրա ու ոնց որ sense սաղովի հավեսով կարանք միտե խաղանք, ուղղակի թերությունն էնա, որ այս crossplay ռեժիմը չկա ու միակ նոր fighting-ն է, որ չունի այս հնարավորությունը, այսի շատ վատ է, հույս ունենք այս ամիս վերջապես կլինի crossplay-ը արդեն համակարգիչ Xbox Series X, S ու PlayStation 5, այս բոլոր պլատֆորմները, նաև Nintendo Switch-ը, այդ բոլորը իրար հետ կարան արդեն խաղան, հույս ունենանք, սպասենք տենը։ Evo 2024, որը տեղի կունենա Las Vegas-ում, հայտարարեցին հուլիսի 19-ից 21-ը։ Նախ եւ առաջ բացատրեմ Evo-ն, ինչ հա որ չգիտի ճիշտ է նախկինում։ Էլի բացատրել եմ, բայց մեկ անգամ եւս կանադառնամ։ Սա տարվա ամենամեծ միջոցառումն է fighting-ների առումով, ամենաշատ երկրպագուներն են գալի դիտելու fighting-ների առաջնությունները, օրինակ Tekken, Mortal Kombat, Street Fighter, Guilty Gear, Soul Calibur, ստվարկածներից է ճիշտ մի քանիսը չեք իմանա, եթե դուք Zadroti Gamebox չունեք, ոնց որ սուրոն իհարկե սա մեծ առաջնություն է, Mortal Kombat-ում ունենք արդեն մոտակա քանի տարին երկու ֆավորիտ, դա Ninja Kill-ն ու Sonic Fox-ն, շատ ուժեղ խաղացողներ։ Սպասենք տենանք, էլի հետաքրքիր միջոցառում է, Evo-ի ժամանակ նաև ցույց են տալի հետաքրքիր բաներ, օրինակ Mortal Kombat-ի DLC-ներ կամ հաջորդ խաղերը, չգիտեմ, NetherRealm Studios-ը կլինի, Konami-ն կլինի, Bandai Namco-ն կլինի, տարբեր ընկերություններ, որովքեր կապված են fighting-ի հետ։ Ես ամեն տարի դիտում եմ, նայում եմ, շատ հետաքրքիր է, սպասենք տենանք ինչ կլինի։ Հունվարի 31-ին տեղի ունեցավ Sony միջոցառումներից մեկը, PlayStation State of Play, որը ամեն տարվա սկիզբ տեղի է ունենում, հունվարի վերջի օրով հենց տեղի ունեցավ, ցույց տվեցին բավականին նոր պրոյեկտներ, շատ չէին իրանք, ճիշտ է, ես ավելի շատ բանի էի սպասում, որ PlayStation-ի վրա այս տարի գոնե դուրս կգա ինչ-որ էքսկլյուզիվ, ինչ-որ հետաքրքիր բան, ճիշտ է, իմ սպասելիքները չարդարացրեցին, բայց ցույց տվեցին բավականին հետաքրքիր բաներ, առաջին ոչ հետաքրքիր բանը կամ ավելի
քիչ հետաքրքիր բանը, դա Death Stranding 2-ն է, նույն ինքը, որ ասում ենք Araxi Simulator ձեր էինք առնում դրա երկրորդ խաղն է, Hideo Kojima-ի կողմից, ով որ համարվում է լեգենդար game developer, խաղի ստեղծող, երկրորդ սերիանը դուրս գալի, ով որ առաջինը խաղացել է, իրա դուր է եկել, կապած է այս խաղի հետ, կարա երկրորդը նաև 25 թվականա տված, ՉԻՄԽ-ի 25 թվականին իրանք այդ խաղը թողարկում, բայց սպասենք տենանք ինչ նորություններ կլինի, ես առաջինը ալիքում բանակից առաջ խաղացի, կիսատ թողեցի ինձ, մի քիչ շատ ձանձրացրեց տվյալ խաղը, ու ոնց որ Ավոյան Արսենը ասում էր, որ ձանձրանալու ես, եւ այլն, բայց ես ասացի փորձեմ ռիսկի գնամ, բայց այդքան է դուրս չեկավ այդ խաղը կոնկրետ առաջինը, չգիտեմ մի օր երևի կստիպեմ իսկ փորձեմ խաղամ տենամ առասարակ ինչի մասին է այս խաղը, չգիտեմ սյուժետը, իսկ ով որ գիտի, սպասեք երկրորդին, ցույց տվեցին Դաժի Դարասվետը, ողջ մնալ մինչև լուսաբաց, Until Dawn խաղը, որը դուրս եկել 2015 թվականին PlayStation 4-ի վրա մենակ, դուրս է գալիս այսքան տարի անց, դուրս է գալիս իր Remaster-ը PlayStation 5-ի ու համակարգիչների վրա բավականին թույն խաղ, ես խաղացել եմ մի քիչ, The Quarry ստեղծողներն են, այսինքն դեմից դուրս է եկել Until Dawn-ը, հետո նոր դուրս է եկել The Quarry-ն, որը շատերից իսկ մա ավելի կիմանաք, քանի որ Quarry-ն ավելի նոր խաղ է, դրա համար շատերը ավելի շատ կիմանաք The Quarry-ն, շատ թույն խաղ է, նմանատիպ խաղ է, Bethesda-ն լավն է Until Dawn-ը, ճիշտ է, սրտից թույլ մարդկանց չխաղալ, ով որ սիրում է այս դետեկտիվ, այնպես ուժը սոտ, հետաքրքիր արկածներ, horror-ոտ կարակ խաղակ հենց դուրս գա, կոնկրետ օր չկա, դուրս է գալիս 2024 թվականին, այս տարի 9 տարի անց նոր դուրս է գալիս արդեն, ով որ չի խաղացել, խորհուրդ եմ տալի խաղը հենց դուրս գա, պեսամ թույն խաղա ինքը, երկար սպասված շատերի կողմից Silent Hill 2-ը, որը տարիներ շարունակ հետաձգվեց, կար 2014 թվականին մի հատ այսպես բետա վերսիա, որը կոչվում էր PKT, որը Silent Hill-ը պետք է լիներ, բավականին վախենալու էր 2014 թվականի համար այդ բետա տեստը կար մենակ PlayStation 4-ի վրա, ես այդ ժամանակ ճիշտ է շատ քիչ էի վիդեոներ նկարում, խաղացել եմ այդ խաղը փոքր ժամանակ 10 տարի առաջ ու բավականին վախենալու էր գրաֆիկան 2014 թվականի համար, խաղը cancel եղավ, Hideo Kojima-ն դուրս եկավ, Hideo Kojima-ն էլ էր միացել այդ պրոյեկտին, ինքն էր աշխատում, ինչ որ խնդիրներ առաջացան իրար միջև ու դուրս եկավ այս պրոյեկտից, ու ոնց որ հիմա Silent Hill 2-ն է դուրս գալի, տրեյլերը կա արդեն, շատերը սպասում են, քանի որ Outlast-ը թողարկում էր իր նոր խաղերը, Resident Evil-ը, բայց Silent Hill-ն հին լեգենդար horror-ներից է ու ոնց որ դուրս չէր գալի, ֆանատները պահանջում էին, դուրս է գալիս այս տարի, եթե չեմ սխալվում, սպասենք տենանք ինչա կարելի է խաղալ, եթե հետաքրքիր իհարկե լինի, չգիտեմ, ես անձամբ երբեք չեմ խաղացել Silent Hill-ը, սպասենք տենանք։ Ցույց տվեցին Helldivers 2-ը, որի մասին չեմ կարա ընդհանրապես խոսամ, ուզում հասկանամ ինչ հանդարապես է Helldivers 2-ը, ինչքան ժամանակ է ցույց են տալի չեն անում, Star Wars-ը տեն շուտերով նման է Star Wars-ին, բացի այդ թրերից այդ Svitavoy Mage-երից չկա, հա, մեջը կրակոցիա, ոնց որ տուրմավիկներ լինեն այնտեղ, նայեցի մի քիչ տրեյլերը, ով որ սիրում է այդ տիպի խաղեր, ինձ թվում է դուրը կգա, չգիտեմ, անձամբ ես իմ դուրը չեկավ տրեյլերը, նաև ցույց տվեցին Metron VR-ը, որը դուրս է գալու PlayStation VR 2-ի վրա, այսօր VR-ների մասին ենք շատ խոսում, բավականին լավ էին սարքել, բավականին հետաքրքիր ձևով էր, առաջի դեմքից այդ VR շելեմ եգնամնան PlayStation VR 2-ը, էլի թույն տեխնոլոգիա, այլեմ շատ վիդեոներ, Metron շատ բավականին հետաքրքիր ձևով էին սարքել, այսօրվա համար այսքաններ, ժողովուրդ ջան, միանում ենք Discord-ի սերվերին, անպայման որպեսզի բաշի թողնենք նորությունները, նկարագրությունում կա հաղումը, բաժանորդագրվում ենք ալիքին, զանգակը միացնում ենք, որպեսզի բաշի թողնենք նոր վիդեոները, արդեն սպասեք նոր վիդեոների ու նաև լայքերի մասին չենք մոռանում, ձեզ հետ ռազներ ու հաջողություն բոլորին։